Բայց ես հարգելի օսկանդիրներ, եթերում 24 TV-ի հարցազրույցն է տեղาวարում այս պահին իմ ծրուցակիցն է տնտեսագետ Վարդան Ոստանյանը։ Բայց ես Պարոն Ոստանյան։ Բառmostանյալ ինչ է նշանակում, երբ ցահմանում գազի գինը, թանկանում է, մենք գիտենք, որ վերջերս Հայաստանի եւ Ռուսաստանի միջեւ բանակցությունների արդյունքում 150 դոլարի փոխարեն այսուհետ 1000 խորանարդմետրի համար վճարելու ենք 165 դոլար։ Ինչ է նշանակում սահմանին թանկացում, բայց այն չի անդրադառնալու սparողների գերբանի վրա, տնտեսագիտական ինչպիսի մոտեցում եւ ինչպիսի հիմնավորում կարող է սա ունենալ այդպե՞ս չասենք, չի ազդելո սփարողների վրա, այդպե՞ս չի, այդպե՞ս խոսակցուն է ասում, են, որ ընդհանրապես չեն զգա հայկացիները կա, սփարողները չեն զգա այդ թանկացումը, սակայն դա այդպե՞ս լիրիկական խոսք է, նմանապես չի կարող դեր ունենալ, պարզապես արդեն իսկ հասկանալի է, որ սա թանկացում է եւ խշորարումով ես չի ասի, որ սա անդգացված բանակցությունների արդյունքան ոչ Ե, 2018 թվականի դեկտեմբերի 31-ի դրությամբ ավարտված նավկինում արդեն կնքված պայմանագիրը գազամատակարար Ռուսաստանի Դաշնության կողմից եւ բնականաբար ուրեմն պետք է վերանայել վեր Սակագինը ու տարբերակներից մեկ ներմնալ նույնը իջեցնել Սակագինը կամ տարապես վերանայել հեր է սա՝ դրույցան անկախ ամեն ինչից։ Իհարկե, մեր որոշակի, ուրեմն, քառավարություն մակարդակով նա ՀԱՄԱՎՍՀ-ն գազագերբության հետ բանակցությունները գնում են եւ դերվսփարշի կտանկանա կմնա նույնը թե ավելի բարձր կնի, բայց ես կարทาน մտածեմ այդպես որ պայմանավորված կարեն կարավիցյանի մտքով это мы ունեինք արդեն 165 նրանից առաջ 189 դոլար հազար քառակուսի մետրի համար իհարկե դա զսպվեց գինը միջով 150 հիմա վերստին վերջնալուց հետո պայմանագրի ավարտից հետո վերադարձան առայժմ 165-ի իսկ բանակցությունները շարունակվում են եւ այստեղ գնի իջեցման կամ բարձ্রাসման ուղությամ մենք գտնվում ենք սպասողական վիճակում պայմանավորված դաշմատիվ գործոններից կախված գողորդներից այդտու նաեւ այդ քաղաքական Ասում եք, որ քաղաքացիների համար եւս այն ցանկանում է, այսինքն ինչպես եք դա բացատրում։ Չէ, որ մենք շառունակեր ենք։ Դա գիտեք, ինչ հիմա ողակին մենք կարող ենք հասարակության այդպես դժգոհությունը, մեղմելու կդրվածքով, ասենք, որ ազդեցություն չունեն, արդյոք հասկանալի է, որ բոլոր პარագաններում, որը մտեսեք, սակագնի փոփոխությունը դա հասարակության վրա քաղաքացիների յուրա շզգալու առումով պետք է կամ փոխատվեցի պետական բյուջեի ս Subsidia որ մազեվո կամ Գազպրոմ Հարմենիան իր շահույթի հաշվին կարողանա ուրեմն զսպել իր վրա վերցնել այդ ավելորդ ծախսերը։ Հիմա ըստեղյալ եւ մեկի դեպքում եւ միուսի դեպքում առաջ երկրորդի դեպքում երբ որ Գազպրոմ Հարմենիան դա դատեսա սուբյեկտների ընդհանրապես դասական շրջանառության կդրվածków ոչ բնորոշ բան է ցանկացած տնտեսարար սուբյեկտ առավել եւս բնական մենաշորի ոլորտի սուբյեկտ այնպիսին ինչպես Հնդասպրոմ Հարմենիան է ամեն մեկը պետք է этаպամտի շա հակառակ դեպքում առանց շահութաբերության նրան գործնություն ապարզապես չեն կարող իրականացնել հիմա этос دشوار հասկանալի է կամ քիչ զավեշտալի է ոնց իրենք հրաժարվում են շահույթից որ fizy կարող է հասարակության իրավիճը զգա միտեսական հասկանալի է իսկ մյուսը եթե հարկարծակի pedagogic budget-ը subsidy-ով պետք է կատարի pedagogical budget-ի փողերը նույն հասարակության փողերը չէ այո ուրեմն այսպես թե այնպես ուրեմն այդ բարակապակուստը կամ նման մտածումը ապակողնորոշիչ ը ցանկալի չի։ Հասկանալի է, որ կան հասկացող մարդիկ, որոնք գիտեն, բացառված է։ Եթե այդպես լիներ, եթե այդպես ներ, մենք ունենք բազմաթիվ սոցիալական, քնջրոտ, խնդիրներ, ահկատություն ունենք, ունենք գործազրկություն ունենք, ունենք ծայր եկամուտեր։ Եթե այդպիսի ռեզերվներ ու հնարություններ կա, խնդրեմ, դրանք թող այդ հարցերը լուծեին։ Հասկանում ե՞ս։ Եվ այս պարագայում բոլոր դեպքերում հա ընդունենք գոնե ընդունենք որ առայժմ իբր բնակучության վրա սա պետք է այդպես իբր ազդեցություն չունա սակայն դա իրականությանը չի համապատասխանում։ Պարոն Ոստանյան, իսկ կարելի է թույլ տալ բյուջետային սուբսիդավորում թե առայժմ այս չի ցանկացած պարագայում հանրությանը վերաբերող կանչառ ու հատտրի լուսման կտրվածքով, եթե որ քո հասարակությունը ունի հնարավորություն, բնականաբար, իսկ եթե բյուջեում կան, թե կուս շատ փոքր ռեզերվներ, այդ ուսուսիլավորման համար այդպես նախատեսված գումարներ, ուրեմն կարելի է դեղից դա իրականացնել այդ գործողությունն է բայց բոլոր բaragannerum ես հասկանում եմ որ մենք ռեզերվային առումով չունենք հնեց հնարավորություններ թե կուզեն հանգամանքը որ 2019 թվականի ընթացք ընթացքում չի նախատեսում ոչ իվ անգամ ուրեմն կեսաothorշակների եկամուտների բացացում եւ այլն այն նշանակում է որ մենք այդքան ճող ֆինանսական հնարավորություններ չունենք իսկ եթե չունենք ուրեմն նշանակում է սուբսիդավորման համարել մենք հնարավորություններ չունենք հիմա կառավարությունը նշում է որ գազպром armeniany հետ բանակցությունների նոր փուլ է սկսում հիմա ինչի շուրջ է նրանք բանակցելու գնալու բանակցությունները ընդհանրմեն և դա պետք է է տեղի ունենա բանակցումը հետևալն է որ նաեւ մեր կամ բազմաթիվ տարբեր հարցեր մասնավորապես եվրասիական տնտեսական գոտու շրջանակերում գտնվելու բարագայում մեր երկրի դիրքորոշումը բայլաձևը այս բոլորը ունեն նշանակություններ հսկանում էս բանակցությունները ամենայն ամեն հավանականությամբ պետք է առաջին երթին ոչ թե գազի սակագնի վերաբերյալ լինի առաջին երթին անուղագիծ ու նման հարցեր պետք է քննարկի մասնավորապես ասենք թե այն ռուսաստան ու Իրաքի կատարված դեպքերի իրադարձությունների դեպքերի հարական, այս դեպքեր ամենօրեն տեղվում ու բազմատ է, բայց այս մեկը վերածված է համաշխարային մի մեծ խնդրի։ Հասկանում եք, եւ բոլոր դեպքերում սրանից արդեն վտանգներ են, մեծ ռիսկեր են, ռիսկեր, են, ռիսկեր կան տեղի հայ բնակչության համար, որոնք ուրեմն բアレ խղճորեն աշխատում են, պարտավորությունները կատարում են եւ ավելին նա կոկնում են Հայստանիանobisach Rusastani dashtnutunic heto transferterim asavor qadrvatskov amena mets tege gravumen Gazastani haybnachutune yev esparagayum himantarapes qarogey hazdrvel entarapes vor hayere tognen ait yerqire դա նույնը կարող է տեղի ունենալ Ռուսաստանի 3 միլիոնի, Բելարուսի եւ Խորտային երկրի, նախքան հետխորտային տարածքը այլ երկներան բոլոր პარագնում մեր արտաքին քաղաքականությունը պետք է լինի դա այնպիսին որպեսզի մենք հարկցագի ուղագի կամ անուղագի ձևով դժվարություններ չստեղծենք այն քաղաքացիներ համար որոնք բարտադրված ཐողել են այս հայրենիքի սահմանները Գազպромը տանջի, փաստորեն ստացվում է հետևյալ կերպ։ Գազպром Արմենիան Գազպրոմից մայր ձեռնարկությունից գնում է ավելի թանկ գազ եւ վաճառում ավելի էժան։ Ստացվում է, որ Գազպրոմ Արմենիան ավելի քիչ փող է աշխատելու, քան մայր ձեռնարկությունը։ 15 դոլարի տարբերությունը ով պետք է գրի արդյոք գազպրոմ արմենիան կարող է իր շահույթին հաշվի դնել որ գազպրոմ արմենիան ըստույցյան տնտեսարար սուբյեկտը չի կարող գնել դա իսկ հնարավոր է որ առ հասարակ ուսումնասիրությունները ցույց տան որ նաև հնարավոր է գազի գինը իջեցնել դա գիտեք ոնց է դա փաստորեն գազը մերն է դա ռազմավարական բնույթի ռեսուրս է որը մեզ չի պատկանում հիմա համաշխարհային գները լրիվ այլ են ու շատ բարձր են Ռուսաստանի դաշնությունը լրիվ իրավունք ունի, ուրեմն այն իրացնի այն գնով, ինչ գնով իրացնում է այլ երկերին։ Բայց դրա համար կան նաև, ասենք, երկրների շայր, ելնելով այդ շայրից, ենթադրենք, ուրեմն նրանք իջեցրել ու ու են գինը։ Այդ նշանակում է, որ մենք ըմբռնումով պետք է մտնանք այդ հարցին։ Հակառակ բaragayum նրանք կարող են կեցված կանտունել, ինչը հիմա ընթանում է։ Այսինքն՝ ըը աշխանաբար թangkastել եւ մասնարարպես հավանականությունը փոքր չի որ ում ավելի բարձր դին саམ་ամբի ուզում եք գնեք ուզում եք մի գնեք իսկ ինչ վերաբերում է դա սուբյեկտին մասնարարպես գազպրոմ մա արմենիայի ուրեմն եթե սիբան չկա տնտեսագիտության մեջ, տնտեսական շրջանառության մեջ որ տնտեսาวար օբյեկտը իր շահույթի հաշվին կարողանա վերականգնի ինչ որ գումարներ, հակառակ դեպքում նա դատարի։ Իսկ եթե նա ունեցել է ղեր շահույթներ, այդ ղեր շահույթները հիմա մենք ասում ենք կարեկ ունեցել ավելի զուտ շահույթներ, ուրեմն կարող եք նախորոք այդ բաները անել։ Հասկանու՞մ եք։ Ոճ է հենց մեանկամից Սուրասստանի կողմից գազի նոր ուրեմն սակագին համանելու կտրվածքով նոր ուրեմն դիմեինք Գազպրոմ Արմենիային։ Այսինքն հնարավոր է որ այս բանակցությունների արդյունքում Գազպրոմ Արմենիան որոշի որ սպառողների համար գազի գինը պետք է թանկանա, ընդհանրեն դիմելով հանրային ծառայությունները կարգավորող մարմնաշին։ Այսինքն դա հավանական սցենար է։ Ես հիմա ասեմ, այդ համակարգերը դրանք բարտ ինժեներական համակարգեր են։ Նրանց ոչ թե առանց այդ պահանջում են արդիականացում նորացում ընդհանուրպես տեխնիկական հագեցվածություն եւ այլը ցան չափազանց բարդ համակարգերն է ս համակարգերի պատառոցն է էլեկտր энерգի մատակարարման ջր մատակարարման գազ մատակարարման հիմա ցան պահպանության համար բնականաբար սուբյեկտներին տնտեսավորող սուբյեկտներին առանջյալ մեջոցներ Այդ միջոցները պետք է ենթադրել, որ իրենք օգտագործում են հենց այդ նպատակով, այսինքն ես իշխան որտեղ եագեմ, գիտեմ որ դերևս մենք այս համակարգերի կդրվածքով ճունենք ժամանակակից արդյական համակարգեր։ Այսինքն որքան էլ որ փողուննա Գազպրոմ Արմենիան կամ մյուս էներգոցանսերը եւ այլ էներգետիկ համակտորկը, նրան դերևս մեծ գումարներ չեմ որբիզի այդ համակարգերը արդյական դարձնելու։ Իսկ եթե ես բարակայեմել ու զենասի փրտեն անցից փող փող հատուցում կամ անտարբերպես նրանք հասարակության ծանրությունը իրենց վրա վերցնեն, ուրեմն այդ ԺՄՆ-ը համակարգը ընդհանրապես կարող է պայթել։ Քիչ շահույթ ունենալով Gazprom Armenia-ն կարող է նաև քիչ հարկեր մուծել պետությանը, սա տնտեսության մեջ ազդեցություն ունի։ Գիտեք, գիտեք այո դա էլ կա բայց անկախ ամեն ինչից շատ ու քիչ էստեղ չասենք հարկեր կամ ասենք պարտավորություններ եւ այլը սա դารից ավելի բարդ օրվենի ցան ու ավելի պատահсан ու խնդիր կա կա մի ամբողջ ազգաբնակչության գազով մատակարարել էլեկտրոէներգիայով մատակարար, այսինքն այդ համակարգը այդպես չի, որ վերցնենք ձերքով ընդենք գազը տասնոթ արում ենք ինչ որ մի բնակարան։ Սա բարդ համակերպներն է, նիստեմները, հսկանում ենք, խննամք է պետք աշխատանք է պետք, նորացում է պետք, նոր տեխնիկական սարքավորումներով հագեցում է պետք, այս բոլորը փող արժեն։ Եվ բոլոր բարագաներում որևէ մի համակարգ աշխարի որտեղամասում գտնվի, առանց այդ գտնվում է էտարդիական ասման օնոր ասման պրոցեսում Բարձապետանջան վարչապետի պաշտոնակատարի տնտեսական հարցերով խորհրդականը, որն այժմ արդեն ապագամավորական մանդատ ունի նշում էր Օ, որ խնդիրը ոչ թե դե գնի հստակ պահպանումն է, այլ հասնելը նրան, որ սակագնի մեջ կոռուպցիոն բոլոր ռիսկերը բացառված լինեն։ Այսինքն, հնարավոր է որ գազի գինը բարձրանա, բայց մենք վստահ լինենք, որ այն կոռուպցիոն սխեմաների առաջ չի շաշ։ Դե մի եթե բուղարտարածված մոտեցումը այս հարցում։ Եթե պաշտոնատարը կամ սպասնակատարը խորտականը կամ չեմ անպայման ներկումը սպաստկամը, իդքեթե այդքան շատ լավ հասկանում եք իր տանջեիքը, այստեղ հարցնեիք։ Ես ուզում եմ ասեմ, ինչ որ խոսում ենք, մենք մասնագիտական անկալողի դիտակետից ենք խոսում։ Ուզում ասեմ, ինչ բարեր այդպես արྩակ ենք, այդ բարերը կապ չունեն։ Ես ձեզ ասում եմ, որ հիմա եթե դենք ես 8-ամիսա կորոպցիա, կորոպցիա, հասկանցան կորոպցիա, verչը պետք է աշխատենք, թե՞ չէ։ Պետք է ընդհանրապես մենք տնտեսական շարժ ապահովենք, թե՞ չէ։ Հասկանու՞մ եք։ تجնտատապես ամենահեշտ գործն է այս լիրիկական assessment մենք կոռուպցիայի դեմ պայքարում ենք։ Այդ պայքարը կոռուպցիայի դեմ։ Կոռուպցիայի դեմ պայքարը այս պայն մենք, թե ասենք, մի այդպես կարգին գործ իրականացված, որտեղ մեгаդրանքներ իսկապես կան եւ այդ մեгаդրանքների տակ գտնվող պատահստանատուններ պետք է լինեն այս v8 համսվա ընթացքում տնտեսական ինչ-փիսի ակտիվություն է կնկատել ձեզ դուարանը ակտիվությունը ցերցան մենք տարվա սկզբին տարվա սկզբին ունեցել ենք 10% տնտեսական ակտիվություն ես բայն մենք փագեցինք 5 ու 5% տնտեսական աճով հա բայց բայդայ ներցոն բնույթ երկում հենց նույն ինքը ասեք վարչապետի մաշտունակ կատարը ասես որ համբյուրջ է ներցոն Ամեն մեծ տնտեսություն իներցիոն, ես ինքը միջև է մեր տնտեսությունը գործում է այդ գործելու պարագայում ինչ որ իներցիան ձևով մենք կարող ասանք 18 թվականին գրանցել, դա են գրանցել։ Մենք ոչ ավել ոչ պակաս մենք չենք ասել եւ չեմ էլ ուզում զարմանալ դրա վրա, որտեղ յավորը մեկը իրավունք չի, որտեղ ապրիլամ սիստերեն նմիրա դարձություններ, բնականաբար քաղաքական բնույթի, որի պարագայում Իհարկե, տնտեսական այդպես հաջողություններ ունենալը ըստեյության հեշտ բան չի։ Անգրետ է անհնար է, բայց ես, ես մտածում եմ, որ 19 թվականի սկիզբը արդեն իսկ մենք պետք է կարողանանք հստակ ասենք, ուր են գնում, ինչ են ուզում, ինչ բարձունքներ են նշмарում, որոնց պետք է հասնել, սոցիալական ի՞նչ խնդիրներ պետք է լուծենք անվտանգության ինչ-որ հարցեր պետք է մենք։ Մասնավորապես հիմա գիտեք այ բոլոր բaragաներն վստահություն, վստահություն չներ շնչելող հանգամանքը ըստերյական որոշակի տեղ ունի esparagay-ը, որտեղ գիտեք այս լիրիկական ասում ենք, թե կառուցված են փոխում, վերածում ենք Սփյուրքի naharutyunə, մշակույթի naharutyunə եւ այլն, իշխոր մեկը մի ասում ենք յուսին։ Պաստորեն ըստեղ տրամաբանական որովեի մի բան չկա որ ասենք թե մենք նախարարություն կամ պետական կառույցին ուրեմն ստեղծում ենք նրա համար ճեվա որ մենք ֆունկցիաներ, գործառույթեր, ստեղծեք գործառույթներ, պահանջեք։ Տեսեք Հայաստան հայ մարտի 8-ից 8 միլիոնեսով հայ մարտ դրսում է ապրում։ Ո՞ս կարելի է սյուրքի նախարարությունը որպես այդպեսին չլինի։ Gamma tarpes pokal azger ashgharel janas. Այսինքն՝ ու դեպքում մինչ այս ինչ օգուտը տվել, պարոն Ոստան ջան, այդ նախար庁ը։ Դա ուրիշ բան է, որ օգուտ չի տվել։ Ու այդ դրա համար ի՞նչ, դրա համար այդ նախար庁ը առաջ դրեք ֆունկցիոնալ։ Տեսեք, մենք աղքատ, բարեկամի դերվազկով միշտ աշխներս ցածած թե արդյոք մեծ ծամուն կտամ, մենք օգտագործենք ուրիշ պոտենցիալ, նա'ց գիտական, մտավոր պոտենցիալ օգտագործենք նանցունեցած ֆինանսական ռեսուրսները լավ օգտագործենք։ Այդ արեք դրա մասին խոսենք։ Իսկ եթե մենք դա անենք, պետք է սպյուռքի նախարարությունը համապատասխան ֆունկցիաներ տալ։ Կամ օրինակ եմ, տեսեք աշխատուիտի նախարարությունն ենք ասում։ Փաստորեն փողը ազգերը, ինչպեսին Հայաստանի Հանրապետությունը, ամբողջ աշխարհում առաջ երթին, ճանոթ են լինում իրենց աշխատույտով։ Հիմա բարձու է, որ մենք փաստորեն աշխատույտի նախարարություն Չենգուն, ես չեմ ասումի, չեմ հավակնում որ ամեն ինչը սբարի չու ճիշտ է ասում, բայց պետքա քննարկել, պետքա դիտարկել էտ ամեն ինչը։ Հսկանու եք, ու այստեղ կարևոր չի, նախարարությունների տիվը շատ է, քիչ է պետական կառավարման համակարգը այ հսկանալի է որ, որ ուռճացված է։ Առանց մեր հեղապողությանը մենք ասում ենք որ էսպիսի պետական կառավարման ամբողջ համակարգ ունենալը, ընդհանրապես Ա, բնորոշի փոքր երկրներին։ Իհարկե հասկանալի է, բայց մենք չենք կարող, ասենք, առանց ֆունկցիաների, առանց գործառույթների այդ նախահարություններին, ասենք, այլևս սրանք մեզ պետք չեն։ Իսկ ավելի օպտիմալ տարբերակ չէ նույն այդ գործառույթները դնել, բայց արդեն ոչ թե նախահարության կազմվածքով եւ ձեվաչափով Այլ թեկուս գից առընթեր ինչ որ մարմնի կարքավիճակოვნն են մշակում։ Մենք դրա մասին։ Հիմա գից կարելի է ասել, որ ԱԳՆ-ի կազմի ժամանակ, երբ զինվետական կար, բացարձակապես կարևոր չի, որ անունը նախարարություն դրվի։ Այսինքն էդ կարույցն է պետք է ասենք, չէ, ենթադենք այսինչտա կառավարությանը առընթեր արտաքին գործերի նախարարությունը գից ստեղծում ենք մի պետական կառույց որը զբաղվելու է սփյուրքով եւ իր դեմ ունենալու է սխմտիները։ Մենք դեռོས་ չունենք es ամեն ինչը։ Ես նայում ասում, այստեղ մենք չենք այդպես խաղում, խաղում, ասենք թե լավ է, վատ է, շատ է, քիչ է։ Նման խոս չկա։ Մենք պետք է իմանանք, թե ընդհանապես ինչ ենք ձգնում։ Ինչ պետք է անենք այդ կարույցները, ինչ կգործողություններ म, ինչ գործառույթներ պետք է իրականացնեն։ Պարոն Ոստանջան, այս ընթացքում շատ էին խոսում նաեւ այն մասին, որ ներդրողները սպասում են որպեսի քաղաքական կայունություն լինի երկրում եւ դրանից հետո ներդրողների մեծ հոսք կարող է ապահովել։ Դուք ինչ կարող եք ասել այս առումով։ Արդյոք քաղաքական կայունությունը կարող է հիմք դਿਸանալ, որպեսի ներդրողները մեծ հստակություն ունենան ներդրումներ կատարելու համար։ Քաղաքական կայունությունը դա ուրեմն կարևոր ինստիտուտ է, բայց դա ներդրումների համար պարտադիր ու կարևորագույն պայման չի։ Հասկանու՞մ եք կարևորագույն պայմանը այն ներդրողները, աստորեն ինչ կապիտալա, ֆինանսները ներդնում են, ուրեմն շահույթ ակնկալիքը բավականաչափ հետագայում տեսնելու համար։ Որդա չի նաև, որ կպաշտպանվեն բոլոր գործարարները, բոլորը։ Իհարկե քաղաքական կայունությունը ակնհայտ օրենք շատ լավ է ցանկացած ներդրողի համար բայց դա ասում եմ շատ քիչ է ուրեմն ներդրողի համար պետք է համապատասխան ուրեմն շուկաների արկայություն արտադրական կուլտուրայի արկայություն պետք է բազմատիպաներ կապիտալի ապաշխանություն եւ այլ եւ այլ եւ այլ այսինքն մենք Հայաստանի Հանրապետությում ես որպես մասնագետ այդ տիրույթում գտնվող ես ասում եմ ռիսկայնությունը շատ մեծ է եթե մենք ավստրալենք մի բա օրեմը ներդրումներից ու խոսենք միայն այնm որ ֆինանսական շուկայում մեր փողը թանկ է հենց դա խոսում է արկա ռիսկայնության մասին իսկ նման ռիսկայնության պայմանն է ոչ թե արտագին ներդրողը միջև անգամ ներքին ներդրողը ցանկություն ունի ներդրումային գործնություն իրականացնել Հայաստանի հանրապետությունում շնորհակալություն պարոն ոստոջյանցի համար Զրուցակիցս տնտեսագետ Վարդան Բոստանջանն է։ Այսքանը կհանդիպենք